Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Երկրորդ դասարան, դաս 30, շախմատխաղի կարևոր կանոններ։ Այսօր կծանոթանանք շախմատխաղի մի քանի կարևոր կանոնների հետ։ Նախ սկսենք դրանից, որ խաղը սկսելիս կողմերը միմյանց ողջունում են։ Պարտվելու դեպքում պետք է շնորհավորել մրցակցին։ Պարտվող կողմ անպայման շնորհավորում է մրցակցին։ Խաղի ժամանակ չպետք է խոսել եւ խանգարել մրցակցին։ Ոչ ոքի դեպքում մրցակիցները նույնպես միմյանց ողջունում են։ Քայլը կատարվում է մեկ ձեռքով։ Քայլը սկսում է սպիտակները։ Եթե խաղացող ներ խաղակարերից որևէ մեկին ձեռք է տալիս, ապա անպայման պետք է խաղա հենց այդ խաղակարով։ Եկեք այս կանոններին անդրադառնանք մի քանի դրամագրեր ուսումնասիրելով։ Ինչպես նշեցինք, պետք է խաղալ այն խաղակարով, որին ձեռք ենք տվել, եթե այդ խաղակարով խաղ կա։ Այժմ սպիտակների քայլն է, ես սպիտակները ձեռք են տվել H2 զինվորին։ Միայն ձեռք տալուց հետո են նրանք նկատել, որ սևերը սպառնում են հաջորդ քայլին մատանել նրանց։ Ահա, համագործակցությամբ նրանք կարող են H2 դաշտից մատանել։ Այսինքն նրանք թագուհու այս բանալիքը չէին տեսել եւ ձեռք էին տվել զինվորին։ Այժմ հարց է առաջանում. արդյոք նրանք պետք է խաղան այս զինվորով, թե ոչ։ Քանի որ զինվորը խաղի ճանապարհ կա, ապա նրանք այո, պետք է խաղան զինվորով եւ կարող են կատարել մեկ կամ երկու քայլ։ Նշենք, որ երբ որ զինվորը նոր է սկսում խաղի մեջ մտնել, ապա նա կարող է անել կամ մեկ դաշտ, կամ երկու դաշտ։ Եվ սպիտակները ենթադրենք խաղում են H3, արվածելով ձիուն, ապա սևերը պարզապես թագուհով արվածում են H2 դաշտից, շախտալով արքային եւ միևնույն ժամանակ սամատ է, քանի որ սպիտակները չեն կարող ազատվել շախից։ Ահա թե որքան կարեւոր է մինչեւ որևէ խաղակարի ձեռք տալը մտածել, տեսնել մրցակցի սպառնալիքները, այնուհետև ձեռք տալ խաղակարը։ Այս մյուս օրինակում սպիտակները ձեռք են տվել սևերի այս զինվորին։ Հիմա հարց է առաջանում, արդյոք պետք է այս զինվորին վերցնեն սպիտակները, թե ոչ։ Եթե սպիտակները ունեն այդպիսի խաղակար, որով կարող են վերցնել զինվորին, ապա այո, պետք է վերցնեն։ Նկատենք, որ սպիտակները ունեն այդպիսի երկու խաղակար, ահա նավակը եւ թագուհին, նրանք կարող են եւ նավակով եւ թագուհով վերցնել այս զինվորին։ Նկատենք նաև, որ այստեղից վեր ունեն նավակով հարված այս դաշտի ուղությամբ, եւ եթե թագուհով վերցնեն, ապա սևերը կվերցնեն թագուհուն, դրա համար սպիտակները պարզապես նավակով կվերցնեն այս զինվորը։ Այս մյուս օրինակում սպիտակները ձեռք են տվել իրենց ձիուն, որից հետո նոր միայն նկատել են, որ իրենց արքան գտնվում է շախի տակ։ Ահա սևերի փիղը շախ է հայտարարել արքային սպիտակների։ Հիմա հարց է առաջանում. արդյոք սպիտակները պետք է խաղան այս ձիով, թե ոչ։ Մենք գիտենք, որ շախմատի խաղի կանոնների համաձայն արքան շախի տակ թողնել չի կարելի։ Եվ եթե արքային շախ են հայտարարել, ապա արքան անպայման պետք է ազատվի շախից։ Չնայած սպիտակները ձեռք են տվել ձիուն, բայց նրանք անպայման պետք է նախ շախից ազատվեն։ Եթե ձիով հնարավոր լինի շախից ազատվել, ապա նրանք խաղան ձիով։ Բայց քանի որ նշված դիրքում ձիով հնարավոր չի, ապա ձիով չի խաղա եւ արքան այլ եղանակով կազատվի շախից, օրինակ տեղափոխվելով անվտանգ դաշտ, կամ այս դաշտ, կամ այս դաշտ, կամ այս դաշտ, կամ այս դաշտ։
Այսպիսով, սիրելի աշակերտներ, նախքան խաղակարին ձեռք տալը, պետք է նախորդ մտածենք մեր քայլերը, տեսնենք մրցակցի սպառնալիքները, մրցակցի հնարավոր քայլերը, ապա նոր ձեռք տանք խաղակարը և անենք քայլ։ Սիրելի աշակերտներ, եկեք նաև ուսումնասիրենք վարժությունների տետրի վարժությունները։ Դրամագիր 1. Սպիտակներով խաղացողը ձեռք է տվել, ահա այս զինվորին, նշված զինվորին, F2 դաշտում գտնվող, և արդյոք պետք է դրանով քայլ անի, թե ոչ։ Նկատենք, որ սպիտակներով խաղացողը, հիշում չէ, զինվորը շարժում է միայն դեպի առաջ, ուղիղ դեպի առաջ, և ստացվում է, որ զինվորի շարժման ճանապարհը փակ է, զինվորը զին սպիտակների զին փակել է զինվորի ճանապարհը, ինչպես նաև զինվորի հարվածի դաշտերում չկա մրցակցի որևէ խաղակար, որ զինվորը վերցնի և քայլ անի, այսինքն այս դեպքում ոչ, սպիտակները զինվորով չեն քայլելու։ Եկեք դիտարկենք դրամագիր 2-ը։ Դրամագիր 2-ում սպիտակներով խաղացողը ձեռք է տվել նշված զինվորին, արդյոք պետք է այն վերցնի։ Սպիտակներով խաղացողը ձեռք է տվել, ահա այս Ժ5 դաշտում գտնվող սև զինվորին, և հարց է առաջանում, արդյոք պետք է այս զինվորին վերցնի, թե ոչ։ Նկատենք, որ զինվորին կարող է վերցնել, զինվորի վրա հարված կա և այս ձիով, և այս փողով, բայց նկատենք, որ ձիով զինվորին հիմա վերցնել հնարավոր չի, քանի որ եթե ձիով վերցնենք զինվորը, ապա սևերի փյուղը կհարվածի սպիտակների արքային, արքան կհայտնվի շախի տակ, իսկ շախմատի կանոնների համաձայն կողմերը չեն կարողանել այնպիսի քայլ, որով արքան կհայտնվի շախի տակ, այսինքն այո, պետք է վերցնել այս զինվորը, բայց այն կվերցնենք ահա այս փողի միջոցով։ Մյուս դրամագիրը դրամագիր 3-ն է, սևերով խաղացողը ձեռք է տվել թագուհուն, արդյոք պետք է դրանով անպայման քայլ անի, թե ոչ։ Եկեք նկատենք, որ սևերի արքան գտնվում է շախի տակ, սպիտակների փիղը ահա այս անկյունագծով շախ է հայտարարել սևերի արքային, քանի որ սևերի թագուհին կարող է հայտնվելով այս Ժ4 դաշտում փակել շախի ճանապարհը, ապա այո, նա պետք է անպայման թագուհով քայլ անի, փակելով շախի ճանապարհը։ Իհարկե սա լավ քայլ չի սևերի համար, որովհետև հետո սպիտակների փիղը վերցնում է թագուհուն, նորից շախի տակ դնելով արքան, և արքան հիմա արդեն պետք է փախչի այլ անվտանգ դաշտեր, բայց հենց սրա համար է կարևոր նախքան խաղակարին ձեռք տալը մտածել հետևանքների մասին։ Եվ դրամագիր 4, այստեղ անհրաժեշտ է կապույտ գույնով ներկել նշված դաշտերը և կանաչ գույնով ներկել մեկ այլ նշված դաշտերը, և ինչ-որ պատկեր է ստացվելու։ Սիրելի աշակերտներ, հուսով եմ այս վարժությունը ինքնուրույն հավեսով կանեք։ Այսօրվա դասի համար այսքանը, առայժմ։